Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Նոյանտապանն է, Նոյանտապանի 5-րդ խոսափող հաղորդումը, որը կառուցվում է ձեր հեռախոսազանգերի վրա։ Մեզ մոտ Երևանում 2022 թվականի օգոստոսի 13-ն է, առավոտյան ժամը 10-ը, Կալիֆորնիայում, որտեղ մեզ դիտում են Լոս Անջելեսի ABC, Ֆրեզնոյի Նուր, Armount հեռուստատեսության ուղիղ եթերում և Connect to Communication կազմակերպության TV բոքսերում հեռարձակվող Նոյանտապան 24 ժամյա ալիքով, դեռ օգոստոսի 12-ն է, երեկոյան ժամը 23-ը։ Այս մանրամասն ժամկետի նկարագրությունը նրա համար է, որպեսզի մեր բոլոր հեռուստատեսողները, ովքեր դիտում են մեզ YouTube-ով, եթե դիտում են այս ժամին, կարողանան մեզ միանալ մեր հեռուստադիտողներին և զանգահարել էկրանին երևացող ամերիկյան և հայաստանյան հեռախոսահամարներով և մասնակցել մեր հաղորդմանը։ Այսօրվա հաղորդումը ես ճիշտն ասած ուզում եմ նվիրել այս պահերին ամենակնարկվող հարցերից մեկին։ Ինչպես գիտեք, Ադրբեջանի հանկարծակի պնդմամբ և Արցախում իրավիճակի սրացման հետ կապված Ադրբեջանը առաջարկել է ուրեմն պահանջ, որպեսզի միջև օգոստոսի 25-ը հայերը լքեն Աղավնուն և Բերձորը, որ և դրանից հետո ճանապարհը անցնելու է մի փոքր այլ մարշրուտով, այսինքն ճանապարհի վերջի հատվածը, որը որ կապում է ուրեմն Հայաստանը Արցախի հետ, պետք է տեղափոխվի։ Ադրբեջանը վերջին 2 տարիների ընթացքում ակտիվորեն պատրաստում են այդ ճանապարհը և ճանապարհը շինարարությունը ավարտել է։ Հայկական կողմը օգոստոսի 1-ին միայն նոր ուրեմն հայտնի է դարձել հաղթողը, թե ով է կառուցելու հայկական այդ ճանապարհի դիմացի հատվածի ճանապարհը։ Ես ուզում եմ հիմա անդրադառնալ, սա փաստերն են, որոնք որ կան, սակայն այս փաստերը որոշակի տարակուսանքի տեղիք են տալիս։ Նախ և առաջ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ Բերձորի և Աղավնուի ուրեմն հանձնման մասին, ինչի մասին խոսում են Ադրբեջանի իշխանությունները, և խոսում են նաև Արցախի իշխանությունները, որևէ բարդ չկա։ Այնտեղ կա ընդամենը այդ երթուղին այլ երթուղի քննարկելու և երթուղու պլան կազմելու մասին։ Եվ այս իրավիճակում Ադրբեջանը փաստորեն փորձում է ուրեմն արագ շինարարություն անել և հետո էլ ուժային ճանապարհով Հայաստանին ստիպել ուրեմն թողնել այս երկու բնակավայրերը, ինչպես նաև Սուս գյուղը։ Սա ավտոմատ ստացվում է, որովհետև ըստ պայմանավորվածությունների Միջանցքը, որը առաջ Մինսկի խմբի ուրեմն բանակցությունների ժամանակ 30 կիլոմետր էր, հիմա դարձել է 5 կիլոմետր, այսինքն 2.5 կիլոմետր այդ ճանապարից հաշված։ Եվ ստացվում է, որ Լաչինի միջանցքի աշխարհագրական սահմանները ևս փոխվում են, որովհետև ճանապարհը փոխվում է։ Եվ ցավալիորեն այս ճանապարհի փոփոխությունը բերում է նրան, որ պետք է հանձնվի հիմնականում հայերի կողմից, այն էլ սփյուռքի հայերի ուրեմն գումարներով պատրաստված Աղավնո գյուղը, որը որ ուրեմն
հիմնականում ենտեղ դա հին հայկական զաբուղ գյուղն է, որը ունի նոր թաղամաս, Արիավան, եւ այդ Արիավանը ուրեմն ստացվել է այնպես, որ այդ նոր ճանապարհի կենտրոնից միջև Աղավնո չի բավարարում 1.5 կիլոմետր, այսինքն նույնիսկ Աղավնո գյուղի ինչ որ տներ մտնում են այդ Լաչինի Միջանցքի մեջ, բայց ինչ որ մի մաս չի մտնում, եւ ահա այս կարծես թե շատ պարզ իրավիճակի մեջ, որ կարելի էր գտնել տարբեր լուծումներ, Արցախի իշխանությունները ուրիշ բան չեն առաջարկում, քան թողել զաբուղ գյուղը։ Ինչպես գիտեք, Հայաստանում այս առաջարկությունը միանվագ չին թողվում, եւ որոշ ուժեր առաջարկում են չթողնել Աղավնո գյուղը, մնալ այնտեղ, պայքարել, որպեսզի այդ գյուղը այնուամենայնիվ մնա Լաչինի միջանցքում, որովհետեւ եթե անկեղծ ասենք, Լաչինի միջանցքի այդ 2.5 կիլոմետրը Լաչինի ոչ միջանցքի երկայնքով որևէ տեղ չի պահպանվել, եւ դա բնական է, որովհետեւ դա կապված է տեղանքի հետ, տեղանքի ուրեմն տարբեր իրավիճակների հետ, եւ չգտնել հնարավորություն 1.5 կիլոմետրանոց գյուղը, որը ծաղկող գյուղ է իր հարյուրավոր բնակիչներով, ուրեմն Արցախի իշխանությունները որևէ բան չեն գտնում, քան առաջարկել, որ նրանք լքեն գյուղը։ Եվ այս իրավիճակում Հայաստանի իշխանությունները ընդհանրապես լուռ են, կարծես թե Հայաստանի իշխանություններին սա չի վերաբերվում։ Աղավնոյի բնակիչները լի են վճռականությամբ չթողնել գյուղը։ Իհարկե կլնեն մարդիկ, որոնք որ կթողնեն, բայց հիմնական այսպես վճռականությունը նա է, որ փորձեն միախմբվելով, ուրեմն համախմբվելով դիմագրավել այդ հանձնմանը։ Այսօրվա մեր խոսակցության թեման ես ուզում եմ հասկանալ ձեր մոտեցումները այն հարցի նկատմամբ, ինչ է կարծում, պետք է փորձել պահել գյուղը, պահել գյուղի բնակիչներին կոմպակտ վիճակում, չգնալ այդ սանդրանքին, թե ուրեմն ինչպես շատ վերլուծաբաններ են կարծում, բայց ավելի շատ Հայաստանի կառավարությունում ենթադրում են, որ սա սադրանք է, որից հետո պետք է սկսվի նոր պատերազմ, հետևաբար ցանկացած դիմադրություն, ցանկացած չենթարկվել այս իրավիճակին, կարող է բերել նոր պատերազմի սկզբին, ինչը որ Հայաստանի իշխանությունների համար երևի սարսափելի է, իրենք ըստ երևույթին ավելի լավ գիտեն մեր բանակի եւ մեր սպառազինությունների վիճակը, եւ պետք է նշել, որ այս պահին արդեն բոլորին ակնհայտ է դարձել, որ ռուսները եւ թուրքերը գործում են համատեղ, այսինքն Ռուսաստանը եւս չմիջնորդեց այս Աղավնո գյուղի համար, վերջերջը իրոք չնչին բան է, մի քանի 100 մետրի խնդիր կա, որպեսզի գյուղը շարունակի ապրել, եւ ցավոք սրտի Ռուսաստանի կողմից եւս որևէ բան չհավ, քան այն, որ պետք է կատարել ամսի 9-ի համաձայնագրերը։ Բայց հետաքրքիր զուգադիպությամբ, երբ կարդում ես նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, շատ հետաքրքիր ձևով երևում է, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթում ուրեմն Հայաստանը անվերապահորեն ենթարկվում է եւ կատարում է բոլոր այդ կետերը, մինչդեռ Ադրբեջանը այդ կետերից եւ ոչ մեկը չի կատարում։ Ինչպես չի անձնում ռազմագերիներին, ինչպես ասենք թե
այդ առաջի կետը, որ մարդիկ պիտի կանգնեին այնտեղ, որտեղ կանգնած են եւ այլն։ Այսինքն այդ փաստաթուղթը կարծես թե Ադրբեջանի համար չէ եւ ցավոք սրտի ռուսական կողմը, որը որ ըստ իս դա այդքան էլ կողմ չէր, դա միջնորդ էր երկու կողմերի միջև, որևէ ձևով չի խոչընդոտում ադրբեջանական այս ագրեսիայի դեմ։ Այսօրվա մեր հաղորդման ընթացքում մենք նախատեսել ենք ուղիղ միացում ԱԱՎՆ յուղի հետ, մեզ հետ պետք է կապի դուրս գար ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը, որը իր ընտանյոք հանդերձ գնացել է Զաբուխ եւ այնտեղ փորձում է ուրեմն կազմակերպել է դիմադրությունը, սակայն հաղորդման սկզբին մեր բոլոր փորձերը կապվել նրա հետ ուրեմն հաջողությամբ չփսակվեցին, դա այնքան էլ զարմանալի չէ, որովհետեւ ինտերնետը տարօրինակ զուգադիպությամբ վերջին 2-3 օրը ԱԱՎՆ-ում սկսեց չգործել, չնայած մինչև այդ այնտեղ հրաշալի ինտերնետ կար, եւ իմ տեղեկությունների համաձայն, որոնք որ դեռ ստուգված չեն, ռուս խաղապահները Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, որոնց համար կարծես թե Լաչինով մուտքը անխոչընդոտ էր, սկսել են խոչընդոտել դեպի ԱԱՎՆ ուղևորվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Սա նշանակում է, որ ինչպես այդ փողոցում տղաների կռվի մեջ է ելնում, մեկը բռնում է ձեռքերը, մյուսը սկսում է հարվածել։ Ինձ նման իրավիճակ հիշեցրեց ռուս-ադրբեջանական այս մոտեցումը ԱԱՎՆ գյուղի նկատմամբ, եւ ինչեւ է, ես ուզում եմ հասկանալ ձեր տեսակետը, ինչպես պետք է վարվի Հայաստանը այս իրավիճակում, ուրեմն գնալ հանձնելու ճանապարհով, թե փորձել կազմակերպել դիմադրություն։ Ես սկսում եմ ընդունել ձեր հեռախոսազանգերը, խնդրում եմ ձեր պատասխանը հիմնավորեք, եւ ուզում եմ հիշեցնել, որ մեր հաղորդման մեջ ուրեմն հայհոյանքներ, որակավորումներով, վիրավորանքներով բարեր չեն լինում, փորձում եք ասել էությունը եւ ոչ թե դրան կպցնել ձեր այսպես ասած այդ սուր խոսքերը, դրանք ոչինչ չեն փոխում, ավելի լավ է մենք կարողանանք աշխատել եւ ասել էությունը բոլորին, քան թե ինչ որ վիրավորանքների պատճառով ընկնենք խնդիրների մեջ։ Եվ այսպես էլ հեռուստադիտողներ, ես սկսում եմ ընդունել հեռախոսազանգեր, խնդրում եմ ակտիվորեն զանգեք, որովհետև սա այս պահին շատ կարևոր թեմա է, մենք գոնե կիմանանք այսպես Հայաստանի եւ Սփյուռքի մի հատվածի վերաբերմունքը այս խնդիրներին։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Այո, խնդրում եմ հեռուստացույցի ձայնը մի փոքր իջացրեք ձեզ մոտ, որ չխանգարի։ Անպայման։ Ուրեմն, այդ որ ասեցիք զուգադիպություն է, զուգադիպություն չի, հենց կարծես մտածված կերպովել այդ ինտերնետը անջատել է։ Երեկվա Նոյան Տապանի ԵԵՊՉ-ի եթերը փակեցին, ես Լոս Անջելեսից եմ զանգահարում։ Ես մինչև ժամը 12-ը սպասեցի, փակեցին, չթողեցին ոչ մի բան երևա էկրանի վրա, անպատեթ օղակը պտտվում էր, ես չբացվեց։ Նախորդ օրը Եմեջյանը շատ սուր արտահայտեց, կարծեմ դրա հետ կապված փակեցին։ Ես ուզում եմ առարկել ձեզ, որովհետև երեկվա հաղորդումը համայն դեպս մենք հեռախոսազանգեր էինք ստանում Լոս Անջելեսից, ինչը այսպես կողմնակիորեն ապացուցում է, որ ինչ-որ հատվածներում այդ հաղորդումը երևացել է, գուցե այնտեղ, որտեղ դուք եք ապրում, այդ հատվածում չի եղել, ինչևէ, շարունակեք ձեր միտքը։ Եթե հնարավոր է, եթե նորմալ հայտնաբերվեր մարդու կարծիքը հարցնեք,
normal մարդը չի համաձայնվի, որ աղավնոն հանձնեն, հա, աղավնոն պետք է չհանձնվի, ընդհանրապես վերջերը չպետք է հանձնվի։ Հիմա ինչ նումն է հարցը, մի երկու հարցի վրա պետք է անդրադառնամ։ Առաջինը նրանումն է, որ Ղարաբաղի և Հայաստանի գաղտնի պայմանավորվածության համաձայն Մոսկվայում հանդիպել են Վիտալի Բալասանյանը մի քանի հոգի Հայաստանից ու այդ գյուղերը հանձնելու հետ կապված պայմանավորվածություն կա, որովհետև Ալիևը արդեն կառուցել է մինչև այդ կամուրջը, դրանից հետո մերոնք պետք է կառուցեն։ Հիմա տեսեք այդ կամուրջի հետ կապված ինչ է կատարվել։ Ինքը ասում է, ես կառուցել եմ արդեն, այստեղ միջանցք եմ տալի, դուք էլ մեր ենք դիտակ, թե չէ այդ էլ կփակեմ, այսինքն լաչի նվերցնելու է, ու բանն էլ այդ էլ փակի, եթե բանի միջանցքը չտան, դուք ասեք մեղրի միջանցքը չտան։ Երկրորդը նանումն է, դիպուկ արդեն պարզ երևում է, թե ինչ է կատարում, եթե մի քիչ քաղաքականություն կամ աշխարհաքաղաքական պատողությունների հետ կապված մարդը զատողություն ունի, Պաշկաստանի նախագահը Ռայիսին պաշտոնապես հայտարարեց իրենց առաջնորդի Այաթոլլայի հանձնարարությունը, կարծիքը, որ Հայաստանի և Պաշկաստանի սահմանը փոփոխության ենթակա չի, եթե որ մեկը ուզենա փոփոխի, մենք կդիմանանք։ Այստեղ ևս ուզում եմ ճշտում անել, այո, ճշտում եմ անում պարզապես, որ հեռուստադիտողները բան անեն, խոսքը գնում էր ընդհանրապես Հարավային Կովկասում սահմանների փոփոխության մասին, ոչ թե Իրան-Հայաստան սահմանի, այսինքն Աղավնո գյուղի սահմանի փոփոխությունը ևս մտնում է այդ փոփոխությունների մեջ։ Այո, դուք ճիշտ եք։ Հիմա ինչու՞ն է հարցը, Պարսկաստանի այդպես դիպուկ պատասխանից հետո ռուսները ոնց որ արհամարեցին Պարսկաստանի իշխանությունների արձագանքմանը և վերեցին ՖՍԲ-ի զորքերը ոչ թե սահմանի վրա, այլ սկսեցին ճանապարհները հսկել։ Հիմա ստիպված Պարսկաստանի պրեզիդենտը նորից զանգում է Փաշինյանին, ասում է, մենք չենք թողնի, մենք կնդիմանանք։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն Փաշինյանն ասում է, ես արդեն ստորագրել եմ նոյեմբերի 9-ի բոլոր բաները, կետերը պետք է կատարվեն։ Ինչ կարծիքի եք շնորհակալություն։ Շնորհակալություն զանգի համար, ավելի շուտ հարցեր ես կան տեսակետի արտահայտում, ես պիտի ասեմ հետևյալը, ուրեմն Փաշինյանը սրանց մի քանի օր առաջ ելույթ ունեցավ և ինքն էլ տարակուսած խոսում էր այն մասին, որ ուրեմն այդ փաստաթղթի մեջ, որը ինքը ստորագրել է, ինչպես դուք ասեցիք, այնտեղ կա ընդամենը ուրեմն երակոմ փող համաձայնեցված պլան, ճանապարհի պլան կառուցելու մասին, և ոչ թե կողմներից մեկը կառուցի ինչ-որ ճանապարհ և հետո պարտադրի, որ այդ ճանապարհը օգտագործվի, բայց դատելով ըստ ամենայնի ինչ-որ համաձայնություններ այդ ճանապարհի երթուկու հետ կապված եղել են, գուցե այս բանակցությունները եղել են Արցախի կողմի հետ, ես դժվարանում եմ ասել, բայց ինչ-որ բանակցություններ ուրեմն եղել են, ճանապարհի ընտրություն եղել է, և այո, այս իրավիճակում հնարավոր չէ ինձ թվում է ուրեմն սպասել, որ Իրանը պիտի գա և խանգարի այսպիսի տեղափոխության, և ընդհանրապես էլի բարեկամներ, ես կարծում եմ, որ հնարավոր չէ սպասել որևէ մեկի օգնության, երբ դու ինքդ չես պայքարում, եթե դու պայքարում ես, քեզ կօգնեն, եթե չես պայքարում, ինչու քեզ պիտի օգնեն, և ընդհանրապես, եթե դու համաձայնվում ես ամեն ինչի հետ, բնականաբար ուրեմն որևէ մեկը աշխարհում քեզ չի հարգելու, ես կարծում եմ մենք հիմա այն իրավիճակի մեջ ենք, որ փաստորեն աշխարհում գրեթե ոչ մի ուրեմն ընկեր չունենք, և ես չեմ կարծում, որ Իրանը ևս մեր ընկերն է, որովհետև Իրանը պարզապես մեզ պահելով իր շահերն է պաշտպանում, ուզելով, որպեսզի ուրեմն հնարավորություն ունենա Հայաստանի նման երկրով ճանապարհ ունենա դեպի Սևծով, և սա իր համար իրոք ռազմավարական նշանակություն ունեցող բան է։ Ես չգիտեմ,
ինչ պետք է անի Հայաստանի իշխանությունը այս պահին։ Փաշինյանը համայն դեպս ոչինչ չի անում։ Գուցե պետք էր Իրանի հետ ռազմավարական դաշնակցության պայմանագիր կապել, դա միջալոտ չի խանգարում որևէ այլ այդ հապքում լինել այդպիսի պայմանագիր կապելուն։ Այդպիսի պայմանագրով գուցե հնարավորություն լիներ, որ Իրանի ռազմական ուժերը մի փոքր զսպեին Ադրբեջանի աորշակը։ Համայն դեպս մենք պարզապես ականատես ենք, որ կարծես թե ոչինչ չի լինում։ Ես առաջարկում եմ հիմա դուրս գալ կարճատև գովազդային դաթարի։ Այդ դաթարի ընթացքում մենք ևս մեկ անգամ կփորձենք կապվել Աղավնու, եթե ստացվի մենք ձեզ կներկայացնենք Աղավնուի իրավիճակը հենց Աղավնուից, եթե ոչ կշարունակենք ընդունել ձեր զանգերը։ Գովազդային, եւ այսպես սիրելի բարեկամներ, մեզ հաջողվեց կապվել Աղավնու ժողովրդավարական համախմբում կուսակցության ղեկավար Սուրեն Պետրոսյանի հետ։ Սուրեն, դուք մեզ լսում եք։ Բարև ձեզ, այո։ Բարև ձեզ։ Սուրեն, խնդրում եմ նկարագրեք, ինչպիսի վիճակ է հիմա Աղավնոյում։ Ձեզ հիմա դիտում են բազմահազար մարդիկ աշխարի տարբեր երկրներից, և ինչ ունեն ասելու Աղավնոյի բնակիչները հայությանը։ Համեցեք։ Աղավնոյում իրականում մինչև այսօր որևէ ընտանիք չի լքել իր տունը, որևէ ընտանիք չի տարհանել իր երեխաներին, և Աղավնուն ապրում է այս պահին թեկուզ շատ մեծ մտահոգություններով, բայց այնուամենայնիվ բնականոն կյանքով։ Եվ Աղավնոյի բնակիչները այսպես իրականում կարիք ունեն, որ մարդիկ իրենց կողքը կանգնեն, մարդիկ ոչ թե գան ռազմական գործողության, այլ մարդիկ գան այստեղ և բնակվեն իրենց հետ, և դա իրականում մեծ խնդիրներ կարող է լուծել ու կարող է բեկի գործընթացը։ Այդ, որ ասում եք, մարդիկ գան, նախ եւ առաջ դա հնարավոր է թե ոչ, իմ տեղեկությունների համաձայն ռուս խաղապահները սկսել են Աղավնոյ մուտքը արգելել, կա այդպիսի բան, թե սա հերուրանք է։ Ոչ, որևիցե մեկը չի արգելել, որովհետև նույնիսկ գիշերը ժամը 1-2 կողմերը նորից մեր քաղաքացիներից, հայրենակիցներից 5-6 հոգի նորից կարողացել են գան, և որևէ մեկը չի խոչընդոտել։ Ինտերնետի հետ կապված այդ խոչընդոտները, դա նոր է առաջացել, թե ընդհանրապես Աղավնոյում այդպիսի խնդիրներ եղել են։ Մենք այս ժամանակ օրեստեղ ենք, որպես կանոն լինում են, բայց դրանից առաջ չեմ կարող ասել։ Շատ լավ։ Խնդրեմ մեր հեռուստադիտողներին ներկայացրեք ձեր պլանը, ինչ պետք է անեք, և դրանից հետո ես գուցե մի քանի հեռախոսազանգեր ընդունեմ, որոնք ձեզ ինչ ուղված ինչ-որ բաներ ասեն, հարցեր տան, մենք միասին կսկսենք աշխատել այդ ուղղությամբ։ Ձեր պլանը, դուք ինչպես եք տեսնում Աղավնոյի փրկությունը։ Տեսեք, իրականում մենք ունենք մի իրավիճակ, որտեղ մեր ողջ քաղաքական կյանքում պտտվում է այսպիսի մի սխալ պատկերացում։ Մեր կյանքում ինչ տեղի է ունենում, բոլորը մեղավոր են անխտիր, բացի մեզնից։ Դրանք կլինեն Ռուսաստանը, կլինեն Ամերիկան, կլինի Եվրոպան, կլինեն մնացածը, բոլորը անխտիր մեղավոր են բացի մեզնից։ Մենք որևիցե գործողություն չենք ուզում անել, որը միտված կլինի մեր պետականության պահպանմանը կամ հողի պահպանմանը։ Հիմա ունենք այսպիսի մի իրավիճակ. Ադրբեջանական կողմը ունի պահանջներ հստակ, առաջադրում է այդ պահանջները, ունենք պետություն, որը որևիցե հակընդդեմ պահանջ չի ներկայացնում, և կարելի ասել հանձնվում է, և այս պահին հասին կամ ինչև այս պահ, որպես այդպիսին որևիցե արձագանք չեր ներկայացնում։ Եվ հիմա մենք տեսեք, մյուս կողմից ունենք օրինակ ռուսական խաղապահների, ինչ է կարծում, ռուս խաղապահները պետք է գան մեր փոխարեն, մեր պետական և սեփական շահասահմանել, եթե դա չի հետաքրքրում ոչ հասարակությանը, չի հետաքրքրում ոչ պետության և ընդհանրապես ոչ մեկին։ Հիմա մեր խնդիրը այստեղ ասել է, որ իրականում հասարակությանը հուզում է, իրականում հասարակությունը կա և համաձայն չի ամենևին սրա հետ, և մենք այդ հասարակական պահանջը այստեղ պետք է կարողանանք ներկայացնել և առարկայական ցույց տանք դա, և իրականում այստեղից բավականին լուրջ գործընթացներ կարող են սկսվել։
Ա գուցե Հայաստանի իշխանությունները վախենում են հենց այդ գործընթացներից։ Իտեք վախը քաղաքական կատեգորիա չի։ Իշխանությունները պատասխանատվություն են կրում երկրի եւ բնակչության անվտանգության եւ մնացած այլ բաղադրիչների համար։ Քաղաքականությունը հստակ է. Կամ դուք կաք, կամ դուք չկաք, կամ դուք կարողանում եք, կամ դուք չեք կարողանում։ Թե ինչի համար չեք կարողանում, դա ըստեյության այդքան էլ կարեւոր չի։ Դուք կարողանում եք եւ ստանում եք դափնիները դրա համար, կամ չեք կարողանում եւ պատասխանատվություն եք կրում դրա համար։ Շատ լավ, ինչ կուզեք ասեք մեր բազմազան հեռուստադիտողներին ամբողջ աշխարհում։ Ձեր կոչը, որից հետո ես կսկսեմ իրենց հեռախոսազանգերին պատասխանել, որ իրենց հեռախոսազանգերը ընդունել եւ փորձենք իրենց հարցերին պատասխանել ձեզ հետ միասին։ Իմ ցանկը հետեւյալն է։ Այն մարդիկ, ովքեր իրականում ցանկություն ունեն պահելու աղավնուն, եւ այստեղ ամենևին էլ աղավնուի խնդիրը չի միայն, այստեղ բավականին լուրջ հարցեր են ուսվում։ Մենք ընդհանրապես հանրությունը թևաթափ եղած է, եւ իրականում կարծում եմ, որ իրենից որևիցե բան այլևս կախված չի, բայց իրականում դրանք միֆեր են, որոնք տրամադրվել են մեզ, եւ ըստ էության դա կառավարելի է դարձում նաեւ մեր վարկը։ Իրականում հսկայական գործընթացներ կարելի է բեկանել, եւ դա հենց կախված է այս պահին ժողովրդից։ Այս երկու տարին աղավնոյի բնակիչները արել են ամեն ինչ, նույնիսկ անհավանականը, եւ ճեղքել են այդ պատրանքը, որ ամեն ինչ նախապես կանխորոշված է եւ մենք որևիցե բան այլևս չեն կարող անել, եւ այդ երկու տարի մեջ իրենք պահել են յուղը։ Հիմա մենք կարողանում ենք այս գործընթացում իրենց աջակցենք, թե չեն կարողանում։ Այն մարդիկ, ովքեր ցանկություն ունեն եւ իրականում պետություն եւ հայրենիք չեն սիրում միայն խոսքով, ֆիզիկապես հնարավորություն ունեն, խնդրում են, որ գան յուղ եւ կանգնեն աղավնոյի բնակիչների կողքին, եւ մենք իրականում հսկայական խնդիրներ կարող ենք լուծել, եւ սա կունենա շղթայական ռեակցիա։ Շատ լավ, ես հիմա փորձեմ ընդունել հեռախոսազանգեր։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, խնդրեմ իջացրեք ձեր հեռուստացույցի ձայնը, եւ աղավնոյից Սուրեն Պետրոսյանը եւս ձեզ լսում է։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, եթերում եք, խնդրեմ միջացեք ձեր հեռուստացույցի ձայն։ Ուրեմն ես միասելուկ ունեմ։ Այդ ինչ որ ասում են, ինչ որ խոսում են ու ասում են, դա բոլորը պայմանավորված բան է։ Դա պայմանավորված է Ղարաբաղի իշխանությունների հետ, Հայաստանի իշխանությունների հետ, որ ոչ մի արձագանք իրանք չունեն, իրանք ուղղակի ամբյոնից խոսում են, որ սենց, նենց, նենց, դա բոլորը կատարվում է։ Շատ լավ, այս պահին ձեզ լսում են աղավնոյի ժողովուրդը, ինչ ունեք ասել նրան։ Ես բան չունեմ ասել, ես ուզում ասեմ, որ աղավնոյի ժողովուրդն են թող իմանա, որ իրենց ղեկավարությունն է այդ բոլորը կազմակերպել։ Շատ լավ, շնորհակալություն։ Ձեր արձագանքը, պարոն Պետրոսյան։ Գիտեք, ես չեմ կարող ասել, ով է պայմանավորվել կամ ով չի պայմանավորվել, բայց կարող եմ հստակ ասել, որ պետության կողմից որևիցե դիմադրություն կամ նույնիսկ ցանկություն չկա պահել աղավնոն։ Ես որևիցե առարկություն չունեմ այդ մասով, բայց ամբողջ պատմության ընթացքում գործընթացները միայն բեկվել են այս գործողությունների շնորհիվ, որովհետև միշտ չի, չէ՞, որ մենք գիտենք, որ պայմանավորվածությունները աշխատում են, միշտ չի, չէ՞, որ եւ շատ հաճախ կարող են դրանք բեկվել, եւ սա հենց այդ շանսն է, որ մենք կարող ենք օգտագործել եւ պետք է։ Դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչ կանխորոշված է, հենց այդ միֆերն են, որ մեզ եւ ընդհանրապես մեր վարկը կառավարել են դարձնում։ Մենք կարող ենք հսկայական փոփոխություններ բերել եւ ընդհանրապես կոտրել այդ միֆերը։ Ես կխնդրեի մի քանի ճշտող հարց ունեմ եւ կուզենայի դուք հստակ պատասխանեք այդ հարցերին։ Նոր ճանապարհը, որը անցնում է եւ պետք է փոխարինի այդ հին ճանապարհին, որքան է հեռու աղավնոից եւ որքան է աղավնոն ընկնում այդ նոր միջանցքի տրամաբանության մեջ։ Տեսեք, կիլոմետրով ես չեմ կարող ասել հստակ, թե քանի կիլոմետր այն կողմ մենք,
գնում, բայց նոր ճանապարհը որպես այդպեսին հիմնական խնդիրը չի լուծում։ Այսինքն կարող է շատ լավ ճանապարհ լինի, այսինքն ի սկզբանե նոր ճանապարհ ինչի համար է սարքվում, որ պետք է նաև շրջանցեր Շուշին։ Եվ ըստ էության մենք չպետք է առերեսվենք ադրբեջանցիներին, բայց Կորնիձորից սկիզբ առնող ճանապարհը հատվում է Լիսագորին եւ ելի գնում հատվում է այն ճանապարհին, որը միևնույնն է անցնում է Շուշիի մոտով։ Հետաբար այստեղ իրականում որևիցե իրավական կատեգորիա չկա։ Իրականում այստեղ ինչ որ փաստաթղթերին հղում անելը կեղծ կատեգորիա է։ Այստեղ խնդիրները լուծվում են ուժի միջոցով կամ կամքի միջոցով։ Ուրիշ ոչ մի խնդիր այստեղ չկա։ Շատ լավ, մենք բազմաթիվ հեռախոսազանգեր ունենք, ես կխնդրեմ ձեզ։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, ողջունում ենք հյուրին։ Այո, ուրեմն դուք նոր ուրեմն նոր ասում եք, որ իշխանությունը չի ուզում պատերազմ, իշխանությունը պատերազմ չի ուզում, չի ցանկանում, բայց եթե իշխանությունը պատերազմ չի ցանկանում, որտեղ իշխանությունը շատ թուլաց եւ Փաշինյանի բախտը չբերա, որ այս պատերազմները կորոնավայրուսը իր ժամանակ ընկավ, ասենքն Քոչարյանի Սերժիկի ժամանակ։ Այո, ես կխնդրեմ շատ կարճ։ Այո, չի ուզում պատերազմ, եթե դուք ուզում եք պատերազմել, աղավն է, այդ հսկայական Ադրբեջանի, Թուրքիայի եւ մնացած աթեիստների դեմ, ուրեմն դուք կմնաք մենակ։ Շնորհակալություն։ Հերոստատիտողը վախենում է պատերազմից, ինչպես նաև վախենում է երևի Փաշինյանը։ Կա այդպիսի պատճառ ավնոն ծողելու։ Ես չասեցի, որ իշխանությունը չի ուզում պատերազմ կամ մենք ենք ուզում պատերազմ, ես ասեցի, որ ըստ էության փաստացի մենք կարող ենք արձանագրել, որ ըստ էության գործնական քայլեր չկան, որ պահվի աղավնոն, եւ դա ցույց է տալիս, որ կա ցանկության բացակայություն։ Եվ կարող է նույն ցանկություն կա, բայց կան բազմաթիվ վախեր, որը ըստ էության իրավիճակը էականորեն չի փոխում։ Ռիսկերը բնականաբար կան եւ ռիսկերը շատ են։ Իսկ ինչ է կարծում թուրքական կողմը ինչ որ մի տեղ կանգի առնելու։ Դրանից հետո լինելու է Սյունիքը, դրանից հետո ծխալու է Երասխը, իսկ ինչ որ մի տեղ մենք դիմադրություն ցույց տալու ենք, թե չէ։ Եվ եթե ինչ որ մի պայի մենք պետք է դիմադրություն ցույց տանք, ինչ է դիմադրությունը չլինի այստեղից, թե պետ ես այս պայն ռազմական լուսման մասին բացարձակապես չեմ խոսում։ Ես ասում եմ, եկեք մինչև ամսի 25-ը, եկեք այստեղ ուղղակի բնակիչները ապրեք գյուղական կյանքով, ինչպես մարդիկ ապրել են 25 տարի այստեղ։ Դա իմ խնդրանքն է։ Եթե մենք այդ փոքր զոհաբերությունը մի քիչ մեր հարմարավետության գոտուց չենք կարողանում դուրս գալ, ուրեմն ապա այդ դեպքում ինչ արժեք ունի մեր համար ընդհանրապես Արցախը։ Ես չեմ ասում, եկեք դուք այստեղ մարդկանց, ձեր ընտանիքներով կամ ձեր կանանց հետ եկեք եւ պատերազմեք անհավասար մարդում, օրինակ Բայրակթարների դեմ։ Ամերին ես դրա մասին չեմ ասում։ Ես ասում եմ, եկեք, տեսեք, այս քայլին գնանք, տեսեք դա հարց լուծում է, թե չի լուծում։ Ես ասում եմ, եկեք անենք այդ վերջի փորձը, ես համոզված եմ, սրանք հարցեր կլուծեն։ Շատ լավ, շարունակում ենք ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, պարոն Արուսյան։ Բարև ձեզ։ Ուզում եմ ձեր հաղորդումը, եւ ես պարոն Պետրոսյանին մի հատ առաջարկ ունեմ։ Եվ իրան խնդրում եմ, որ ինքը երբեք չլքեն մեր աղավնում չլքեն, եւ պայքարելու ենք մենք միջև, Սյուրքը պետքա պայքարի միջև վերջ, եւ մենք կհասնենք մեր հաղթանակին։ Դուք մենակ չեք, պարոն Պետրոսյան, մենք ձեր մեջքին կանգնացենք, եւ մենք Սյուրքը ամեն ինչ կանի, որ դեզի եւ մենք դեզի կհասնենք ամեն ինչով, ինչ որ ուզեք, եւ մենք պետքա կազմակերպենք Լոս Անջելոսում ցույց, եւ պետքա գնանք դեպի բանը Բայդենի մոտ, եւ բողոքենք, որ ինչ է կատարվում։ Այս թղթերը, որ ստորագրել են, դուք կարաք ասեք, որ դեզի բախեցրել են, Փաշյանի բախեցրել են, ստորագրել է, կամ էլ քաշարկ են տվել Փաշյանի, որ ստորագրել է։ Շնորհակալություն։ Ես ասեմ, որ այդ թղթերի հետ կարծես թե աղավնոյի իրավիճակը ոչ մի կապ չունի, որովհետև նոյեմբերի 9-ի փաստաթղթում ոչ մի հիշատակում չկա աղավնոյի մասին, իսկ այլ ընտրանքային ճանապարհը
խոսքը գնում էր Շուշին շրջանցելու մասին, ինչպես ասում է պարոն Պետրոսյանը։ Եվս մեկ հեռախոսազանգ եմ ընդունում, բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, ես էսպեսի մի հարց ունեմ պարոն Պետրոսյանին, այդտեղ խոսքը գնում է միայն Աղավնոյի մասին, բայց ամենակարևորը այդտեղ ինձ թվում է Վերձոր քաղաքն է, ինչի նրա մասին կամ մյուս Սուրբ Գյուղի մասին որևէ խոսք չկա, ընդրեմ։ Այո, շնորհակալություն, ամեցեք պատրաստ։ Շնորհակալություն հարցի համար, եթե դուք ուշադրություն դարձած լինեք իմ առաջի ուղերձում, ես հենց ասում եմ Աղավնոյ եւ Վերձոր, եւ բնականաբար այդտեղ արդեն Սուսնել է ներգրաված։ Եվ այստեղ իրականում, եթե մենք ինչ-որ միտեղ պետք է լինենք, եթե նույն տրամաբանության մենք լինենք, օրինակ Բերձորում, հարց կարող էր առաջանալ, ինչի Բերձորում, այլ ոչ թե Աղավնոյում։ Այ իսկ ինչի ենք եկել, ինչ եմ եկել հենց Աղավնոյ ես, այլ ոչ թե Բերձոր, թեպետ հավասարապես կարևոր է, ուղղակի ֆիզիկապես ես երկու տեղ կամ մենք երկու տեղ չենք կարող լինել։ Աղավնոն պայմանական եմ ասում, եթե հանձնվում է, ադրբեջանական կողմը կանգոշ թե կանգի առ լու Աղավնոյում 10 կիլոմետր այդ բուֆերային գոտով առաջ է գալու եւ կանգնի Սյունիքի տեղյուղի մատույցներում։ Սա առանցքային ազգային անվտանգության լրջագույն խնդիր է, թեպետ այս ամենի մեջ նաեւ մտնում է Բերձորը։ Ես ուղղակի ասացի, որ ֆիզիկապես հա երկու տեղ, երեք տեղ չեն կարող ունել, ուղղակի նախապատվությունը այդ տրամաբանության, թե որտեղից մենք սկսենք մեր գործունեությունը, այս տրամաբանության շրջանակներում տրվելի Աղավնոյին։ Ես էլի հեռախոսազանգեր ունեմ, չգիտեմ որքանով իմաստ ունի ես հեռախոսազանգերը ընդունել։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հայ ժողովուրդը պիտի պաշտպանի ձեր նախաձեռնությանը։ Իսկ իրականում ինչպիսին է իրավիճակը, որքանով են ձեր կոչերը տեղ հասել, որքանով են Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի քաղաքացիները գալիս Աղավնո կամ Բերձոր, որպիսի պաշտպանեն այս հանձնումը, և ինչպես եք դուք պատկերացնում իրավիճակը ամսի 25-ից հետո։ Իրականում բավականին մեծ շարժ է սկսվում նկատվել, թեպետ դա դեռ բավարար չէ, դա այն չէ դեռ ինչը, որ մենք ակնկալում ենք, ոչ թե այս ժամանակի համար, այլ ընդհանրապես, կարող է այս ժամանակի համար նույնիսկ դա է լավ, բայց բավականին մեծ շարժ է նկատվում։ Եվ եթե այս տրամաբանությունը շարունակվի, այս գործընթացը էլ ավելի թափ հավաքի, մենք այստեղ խնդիր չենք ունենալու մինչև ամսի 25-ը, նույն սակարկությունները և նոր սակարկությունները սկսելու են մինչև ամսի 25-ը, ես դա երաշխավորում եմ, եթե մենք ունենանք այն նվազագույնը, ինչի մասին, որ ես երկար ժամանակ է խոսում եմ։ Եվ այստեղ, քանի որ մեզ հատկապես մեր Սփյուռքի հայրենակիցներն են դիտում, ովքեր որ ֆիզիկապես չեն կարող հասկանալի պատճառով ներկա լինել, բայց ես կուզենամ նշել, որ իրենց դերը առանցքային է և չափազանց մեծ է Սփյուռքի մեր բոլոր հայրենակիցներին։ Ես ևս մեկ անգամ խնդրում եմ, նույնիսկ եթե դուք չեք կարող ֆիզիկապես լինել, խնդրում եմ այդտեղից աճացել մեզ, խնդրում եմ նաև այն մարդկանց, ովքեր ունեն հանրային մեծ լսարան, դրանք կլինի թեկուս կոչերով կամ գործողության դրդող հայտարարություններով, ես ուղղակի խնդրում եմ, որ դուք այդտեղից ձեր ներդրում ունենաք և կարողանաք աջակցել նաև գործողության, մղեք թեկուզ նաև այստեղի մեր բնակչությունը, որոնք որ հուսահատված են, բայց ձեր աջակցությունը կլինի էական և վճռական և իրականում կարող է հսկայական խնդիրներ լուծել։ Մենք ունենք որևէ գործ անելու արտասահմանյան պետությունների հետ, այսինքն պատկերացնում եք ինչ-որ պետիցիաներ, փաստաթղթեր, ժողովներ, տարբեր պետությունների, այդ թվում Մինսկի համանախագահ երկրների պետություններում այս իրավիճակը շտկելու հետ կապված։ Գիտեք, ըստ իս դրանք այս պահին այդքան էլ նպատակ, ոչ թե նպատակարար չէ, այլ ժամանակավոր կարող են լինել, որովհետեւ մենք ունենք հաշված օրեր, ձեր նշածը երկարատև գործընթաց է, բայց մենք էլի կրկնում ունենք հաշված օրեր, և այստեղ պետք է գործել շատ արագ և շատ օպերատիվ, և առաջացնել այդ հանրային պահանջը։ Եվ էլի եմ կրկնում, Սփյուռքը ունի այստեղ առանցքային նշանակություն, ինչպես պատմության շատ տարբեր ժամանակահատվածներում, շատ վճռոր ժամանակներում Սփյուռքը ունեցել իր ռազմավարական դերը, այստեղ ևս Սփյուռքը ունի առանցքային դեր, և ևս մեկ անգամ խնդրում եմ Սփյուռքին, որ իրենք ներգրավեն այս գործընթացը։
ներգրավել է զուտ կոչերի ձևով, ես ուզում եմ հասկանամ Սփյուռքը ինչով կարող է օգտակար լինել, որպեսզի դա ձևակերպի այդ բառը եւ մարդիկ լցվեն այդ գործին։ Դա հստակ է, Սփյուռքը կարող է անմիջականորեն ձևավորել հսկայական հանրային պահանջ։ Շատ հակիրճ եթե ասեմ, հսկայական հանրային պահանջ։ Ինչպես։ Սփյուռքը կարող է իր ենթակառուցվածքների միջոցով նաեւ այստեղ գտնվող մարդկանց աջակցել կամ խրախուսել, որ նրանք գան։ Եկուս որոնք որ այդպեսի ենթակառուցվածքներ չունեն, այլ ուղղակի այդ հանրային պահանջը ձևավորելու միջոցով մարդկանց բարքի վրա կամ մտածողության եւ տրամաբանության վրա իրական մեծ ազդեցություն ունենան։ Շատ լավ։ Եվ հանրային պահանջը հայական կարող է ձևավորվել առաջին հերթին Սփյուռքի կողմից։ Ես ուզում եմ դուք մեր հեռուստադիտողներին բացատրեք, որն է տարբերությունը, դուք ուրեմն Աղավնոյում մոտ 200 ընտանիք կա, ճիշտ է թիվը, եթե ես խառնում եմ։ Չէ, 76 ընտանիք է, 76 ընտանիք։ Այն ընտանիքները, որոնք որ լքել էին Աղավնոն, ոչ թե այս խնդիրների պատճառով, դա շուտվանից լքելն է, այսինքն այս ժամանակահատվածում չեն լքել։ Այս ժամանակահատվածում կա 76 ընտանիք եւ 76 ընտանիքը մինչեւ այսօր այստեղ է։ Շատ լավ։ Հիմա պատկերացնենք, որ դուք այդտեղ հավաքվել եք 5000 հոգով կամ 6000 հոգով եւ շարունակում եք ապրել, շարունակում եք լինել ամսի 25-ին։ Ես ուզում եմ դրամաբանությունը բացատրեք, որովհետեւ ասենք թե ամսի 25-ին ձեր այդտեղ ներկայությունը այդ 5000 հոգով բերեց նրան, որ որևէ գործողություն չկատարվեց։ Բայց այդ 5000 հոգին պիտի չի կարող, ներողություն եմ խնդրում, չի կարող այդպեսի բան լինել։ Սա փակուղի է, որտեղ որ մեր քայլին անպայման պետք է լինի պատասխան։ Այլ տարբերակ գոյություն չունի։ Չի կարող այնպես լինել, որ ռուս խաղապահները ուղակի թողեն լքեն այստեղից եւ գնան, հայերը թողեն լքեն այստեղից եւ գնան եւ ադրբեջանցիները կան մտնեն այստեղ։ Չի կարող այդպեսի բան լինել։ Նույնիսկ եթե դրա ռիսկը կա, իսկ մենք գիտենք, որ քաղաքականության մեջ չի կարելի որևիցե բան բացառել, ապա դա այն գինն է կամ այն զուհաբերությունն է, չակերտավոր ասած, ես չեմ ասում, հա, որ մենք բնակչությանը պետք է տանենք, դատապարտենք մահվան, խոսք ամենևին դրա մասին չէ, ապա դա այն գինն է, որը որ մենք պետք է կարողանանք վճարել կամ պատրաստել, թեպետ դրա համասին, դե այդ առումով ես կարծում եմ շանսերը զրոյականին մոտ են։ Իսկ այդ պարագայում այն մարդիկ, ովքեր որ այստեղ հազարներով չեն խնայել իրենց կյանքը, ինչ է կարծում, նրանց կյանքը շատ ավելի էժան էր քան մերը, կամ մերը շատ ավելի թանկ էր կամ իրենցը։ Եթե մենք չենք կարողան նույնիսկ մեր քաղաքացիական պարտքը այստեղ կատարել, այն ինչի մասն է խոսք։ Եթե մենք պատրաստ ենք ինչ-որ բանի համար գնալ գոնե նույնիսկ նվազագույն զոհաբերության, ապա մենք երբեք իրավունք չունենք ասելու, որ այն ինչի մասին մենք որ խոսում ենք, դա մեզ համար արժեք է։ Արժեքի չափան ընդհանրապես մի տարբերակ կա։ Եթե դուք ասում եք, որ այսինչ ինձ համար արժեք է, դա չափում է ընդհանրապես մի տարբերակով։ Ինչ եք պատրաստ դուք զոհաբերել դրա համար։ Եթե դուք որևիցե բան պատրաստ եք զոհաբերել դրա համար, ուրեմն դա ձեր համար ընդհանրապես արժեք չէ, դրանք լոխ կենացներ են եւ բարի մարդկանցներ։ Իսկ պետությունը, պետականությունը հողը երբեք կենացնելու չի պահում։ Եվ այնուամենայնիվ ես ուզում եմ հարցնել, ասենք թե դուք ունեք ձեր պահանջված բազմահազար մարդիկ այդ գյուղում։ Այդ պահին այդ մարդիկ այդտեղ են։ Բայց ես չեմ կարծում, որ այդ մարդիկ կարող են ընդհանրապես այդտեղ մնալ ամբողջ կյանքը։ Նրանք որոշ ժամանակ հետո պիտի թողեն գնան իրենց գործերին։ Այ արդյոք այդ ժամանակ խոցելի չի դառնում գյուղը, թե դուք նախատեսում եք, որ այդ ժամանակ արդեն ինչ-որ քաղաքական որոշում կընդունի եւ գյուղը հանգիստ կթողա։ Չէ, ամենևին էլ այստեղ ոչ կյանքը մնակելու մասին չէ, այսինքն եւ միչեվ դա եւ պայմանական ասված սկսվի սակարկությունն է կամ սկսվի գործընթաց, այդտեղ որոշակի լուծումներ ակնկալվելու են։ Ես չեմ կարող ասել, որ գյուղ պայմանական ասված կմնա մեզ հավիտյան, որևիցե մեկը չի կարող այդպիսի բան ասել, բայց գործընթացը կսկսվեն, այսինքն այդտեղից որոշակի լուծումներ կամ լուծման մեծ շանսեր առաջ կգան։ Որևիցե մեկը չի ասում, որ մարդիկ գան այդտեղ բնակվեն տարիներով։ Շատ լավ։ Եվ այնուամենայնիվ խնդիրը հետևյալն է, եթե Լաչինի միջանցքը իր աշխարհագրական դիրքը փոխում է, կամ պետք է այդ միջանցքը լայնացնել, կամ որևէ այլ հատվածում, ընդհանրապես տրամաբանությունը հետևյալն է, եթե իշխանությունները համաձայնվել են 5 կիլոմետր միջանցքի տրամաբանությանը,
Դա նշանակում է, որ այդ ճանապարից երկու ուղությամբ պետք է լինեն 2.5 կիլոմետր։ Դա այս Լաչինի Միջանցքի հատվածում որևէ ձևով որևէ տեղ չի պահպանվում։ Ինչու պիտի պահպանվի Աղավնոյի պարագայում։ Բնականաբար որևից է տեղ չի պահպանվում դա, եւ ընդհանրապես որ մենք երբևիցե այս պահին չպետք է ակնկալենք, որ որևիցե մեկը առանց մեր պահանջի կամ առանց մեր պայքարի կամ առանց մեր, այսպես ասած, պահանջի մեր փոխարեն պահպանելու է մեր կետերը։ Տեսեք, կա նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որը որևիցե մեկը, եթե չի ուզում պոպուլիզմով զբաղվել, ապա չի կարող հարցականի տակ դնել, գոնե այս պահին չի կարող դա անել։ Բայց ինչ որ մի պատահականությամբ չակյարտա ուր ասված, այդ հայտարարության կետերը կատարվում են խիստ միակողմանի։ Այնտեղ գիտեք, կա կետ, որ վարտական գործողությունները կանոնացելուց հետո կողմերը մնում են այն դիրքերում, որտեղ որ երբ որ կանոնացվել է պատերազմը։ Մենք տեսնում ենք, որ դա այդպես է, դրանից հետո տեղի ունեցել 40 կիլոմետր քառակուսից ավել նույնիսկ Հայաստանի Հանրապետության տարածքի օկուպացիոն։ Արցախի մասին չասեմ, այնտեղ կա ռազմագերիների վերադարձ, որտեղ Հայաստանը միակողմանի եւ վերադարձ։ Ես որպես քաղաքացի, որպես հանրային պահանջ ներկայացուցիչ, ես չեմ կարող եթե նրա հետ, որ մեզ հետ ամեն ինչ կատարում է միախոհան։ Չի կարող այս գործընթաց այլևս երբեք կանգ չի առնի, եթե մենք դա դիմադրություն տանք։ Եթե մենք ուզում ենք ընդհանրապես մենք կարողանա ինչ-որ պարագայում կամ ինչ-որ ժամանակ, որ մեզ վերաբերող հաստատությունները կյանքի կոչվեն, դրա համար պետք է պայքարել, ասել, որ ես կամ մենք չենք ասում, որ մենք կանք։ Մենք ասում ենք, մենք այն ինչը կատարում մեզ հետ, ընդհանրապես կապ չունենք։ Մենք մի միայն փոխում ենք գերտերություններից եւ արդարությունից, անարդարությունից, այն ինչ որ դա քաղաքական մանկամատություն է ակնկալել, որ որևից է մեկը քեզ կողքի, քանի որ նաեւ դա շատ նորմալ է, որ իրական ճշտություն ունի իր սեփական պետական շահը։ Հարց է, թե ուրիշ է, դուք ունեք ձեր պետական եւ սեփական շահը։ Եթե ունեք, ապա իրականում պատրաստ եք դրան իրագործել, թե ոչ, սա է խնդիրը։ Շատ լավ, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես ինձ մնում է միայն հաջողություն մաղթել ձեր նախաձեռնությանը, ես կարծում եմ, որ մեր հաղորդումը դիտելու են բազմահազար հայեր աշխարհի տարբեր կետերից, այդ թվում նաև Հայաստանից, ես կարծում եմ, որ կգտնվեն մարդիկ, որոնք որ անպայման գան և ձեզ սատար կանգնեն ձեր այս նախաձեռնության մեջ, և ձեր խոսքը մեր հանրությանը, մեկ րոպեի ընթացքում վերջին։ Ինչպես ես արդեն նշեցի քիչ առաջ, Սփյուռքը այս գործընթացում ունի առանցքային և ճռռորոշ դեր, և իրականում հավատացեք, ոչ միայն ես, որտեվ սա միայն իմ խնդիրը չէ բնականաբար, և սա բնակչության խնդիրներ, մեր պետականության խնդիրներ, նաև Աղավնոյի բնակիչներ, և ընդհանրապես բոլորը ունեն ձեր աջակցությունը։ Էլի եմ կրկնում, դա ընդհանրապես կապչուն, թե ինչպես դա կարտայթի, դա կլինի հանրային պահանջի տեսքով ֆիզիկապես, բայց էլի եմ կրկնում, ինչպես պատմության շատ տարբեր փուլերում վճռական եղել Սփյուռքի դերը, այս պահին ավելի քան վճռական է, որտեղ մենք կանգնացենք պետության պետականության կորստի առաջ։ Եվ եթե մենք կարողանում ենք նույնիսկ մի փոքր բեկել իրականությունը և գործընթացների տրամաբանությունը, ապա հավատացած եք, դա ունենալու է շղթայական ռեակցիա։ Հակառակ պարագայում մեն անկում երկրաչափական պրոգրեսիա եւ ավելանալու է եւ արագանալու է։ Եվս մեկ անգամ խնդրում եմ բոլոր Սփյուռքի մեր հայրենակիցներին, խնդրում եմ, ձևավորեք այդ հանրային պահանջը նվազագույնը։ Շնորհակալություն ձեզ, պարոն Պետրոսյան, ձեզ հաջողություն ենք մաղթում ձեր նախաձեռնության մեջ, կարծում եմ, որ հայի կամքը պիտի կարողանա իրեն դրսևորել վերջապես, և վերջի վերջո ոչ ոք չի երաշխավորում, որ անընդհատ զիջելով մենք նոր պատերազմ չենք հրահարում։ Շնորհակալություն այս կապի համար, սիրելի բարեկամներ, ինձ մնում եմ միայն ձեզ մաղթել ամենայն բարիք, հիշեցնել, որ Աղավնու գտնվում է բավականին բարդ վիճակում, և ձեզնից ամեն մեկի օժանդակությունը հիմա ավելի քան տեղին է։ Շնորհակալություն և միջև նոր հանդիպում։